Այս տերունական օրը նույնպես թող տիեզերքի արարիչ Աստված փառավորվի մեզնից յուրաքանչյուրի կյանքի մեջ։ Իսկ լավագույն կերպ Աստծո առջև ներկայանալու մեր սրտի փառաբանությունն է, որ ճշմարտապես երբ որ առանց հանգամանքներին նայելով փորձում ենք ուղղորդել Աստծուն։ Եվ Աստծո խոսքի մեջ լավագույն կերպը, որ մեզ խորհրդում եւ քաջալերանք է հանդիսանում, Սաղմոսերգուների ներկայացրած սաղմոսներից մեծամասնությունն են, որ մեզ խորհրդում են փառաբանությամբ եւ գոհությամբ գալ Աստծուն։ Եվ ուզում եմ Սաղմոս 147-ի 1-ից 7 համարներին ուշադրություն դարձնելով մեր սիրտը, միտքը, հոգին, էությունը պատրաստենք ճշմարիտ գոհությամբ եւ փառաբանությամբ մտնելով Աստծո սրբարանի մեջ, մեր ներքին էությունը բարձրացնելով Աստծո ներկայության առջև։ Օրհնեցեք Տիրոջը, որովհետև բարի է մեր Աստծուն Սաղմոս ասել, որովհետև քաղցր եւ գեղեցիկ է օրհնաբանությունը։ Տերը շինում է Երուսաղեմը եւ ժողովում է Իսրայելի ցրվածներին։ Նա բժշկում է սրտով կոտրվածներին եւ փաթաթում նրանց խոցերը։ Նա համարում է աստղերի թիվը եւ կանչում նրանց ամեն անուններովը։ Մեծ է մեր Տերը եւ շատ զորավոր, նրա իմաստությանը չափ չկա։ Տերը հաստատում է խեղճերին, բայց խոնարհեցնում է ամբարիշտներին միջև հողը։ Երգեցեք Տիրոջը գոհությունով, մեր Աստծուն սաղմոս երգեցեք քնարով։ Թող մեր օրհնության երգերը բարձրանան Աստծո առաջ ի փառաստեր։ Սքանչելի Տեր Աստված, պաշտում ու մեծարում ենք քեզ Տեր, գոհանալով իսկապես ամեն բաների մեջ։ Այո, մենք նայում ենք Տեր, ամեն բանից առաջ գոհանալու որպես առիթ, որ կարողանում ենք քո սերը ճաշակել, եւ ամեն վայրկյաններ այդ սիրո արդյունքում է, որ կարողանում ենք կյանք ունենալ, քեզ այդ ճշմարիտ հաղորդակցության փափագ ունենալ։ Եվ շնորհակալ ենք քո սերդ, որ անսակարկ է, անփոփոխ է եւ նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Եվ ահա նաև պաշտում ենք, որ այդ սիրո արդյունքում էր Տեր, որ Գողգոթան հանձնարար եւ խաչի ճանապարհը կրելով, մեղքին դեմ կենգնալով Տեր, որ կամքին հնազանդվելով, այդ հաղթանակը պարգևեցիր մեզ, որ մահը եւ մեղքը կարող են հաղթահարի լինել, եթե ճշմարտապես խոնարհվենք քո մեծության առջև, քո կամքիդ առջև, ձգտելով քո կամքդ մեր կյանքից ներս իրականություն ու ճշմարտություն դարձնել։ Ահա թույլ տուր այսօր պաշտել քեզ նաև այս կերպով, մեր սրտի փառաբանությունն ուղղելով, գոհանալով ամեն բաների համար, որ այսօրն էլ բացվեց, որ այսօրն էլ կարողացանք Տեր Աստված
նաև քեզ հետ հաղորդակցվել եւ շնորհակալ ենք ամեն բաների մեջ, որ փառավորվես թե այս պաշտամունքի մեջ, թե մեր կյանքի յուրաքանչյուր վայրկյանների մեջ, այժմ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ալելույա, ամեն։ Սուրբ Աստված, որքան ճոխ ու փառավոր ես դու Տեր, որքան ինքնաբավ եւ լի ես դու Տեր ամեն բարիքներով, բայց Տեր քո սերը մղեց քեզ գործելու ու արարելու եւ նաեւ մղեց քեզ ինքնազոհ սիրով սիրելու եւ Տեր դու արարելով մարդուն նաեւ որոշեցիր փրկել մարդուն, փրկել իր իսկ սխալներից ու մեղքերից ու Տեր մենք այսօր նույն մարդն ենք, որ սխալական ենք ու խոտորել ենք Տեր ու նույն կերպ Տեր հիմա այսօր քո ողորմությունն ենք հայցում, գիտակցելով, որ որևէ արժանիք չունենք քեզնից ողորմություն հայցելու, բայց Տեր խնդրում ենք, որ այսօր ևս այցելես մեզ ու ներես, այսօր ևս Տեր նայես մեր սրտի դիրքին, որ խոնարհված ու փշրված է քո առջև ու միայն քեզնից ներում է խնդրում Տեր, ներիր, ողորմիր ու բարձրացրում ես, ինչպես այն օրերին, երբ մեզ այցելեցիր, ճանաչեցրեցիր քով լինելը եւ քո սիրով մեզ փրկագնեցիր ու դուրս հանեցիր մահվան ընթացքից, մահվան ճիրաններից եւ անդունդից։
դուրս հանեցիր, սիրեցիր, մաքրեցիր ու որպես քո կողմից սրբվածներ դրեցիր աշխարհի մեջ, այլևս քոնը լինելու ոչ թե աշխարհինը։ Խնդրում եմ Տեր, հիմա շարունակիր մեզ սրբել, մաքրել քո խոսքով։ Շարունակիր մեզ սովորեցնել քո ընթացքը, քո կեցվածքը, որպեսզի մենք քո դեսպանները լինենք այս աշխարհում, որպեսզի կարենանք մեր խոսքով, մեր լրությամբ, մեր ներմամբ պատմել, թե ինչպիսի Աստված ունենք մենք։ Խնդրում եմ Տեր Աստված, մեզ հնարավորություն տուր, որ տեսնենք այն սխալները, որ գործել ենք, եւ զղջանք, եւ կարողանանք շտկել մեր ընթացքը, շտկել ոչ թե աշխարհի չափանիշներով, այլ քո սովորեցրած չափանիշներով։ Խնդրում եմ Տեր Աստված, թույլ տուր, որ մենք որպես հայ ազգ, իրական քրիստոնյա ազգ լինենք, կանչված քո անունով, քո սքանչելիքները պատմելու։ Խնդրում եմ Տեր, շարունակիր զորացնել մեր պետությունը, ամրապնդել մեր պետականության սյուները, թույլ տուր Տեր Աստված, որ մեր կրթական օջախները կանչված լինեն քո անունով, քո մասին պատմելու եւ իրական մարդ քրիստոնյա դաստիարակելու տարբեր կերպերով։ Խնդրում եմ Տեր Աստված, որ մեր դատական իշխանությունը քո դատաստաններ իրականացնի, արդար եւ սիրող։ Խնդրում եմ Տեր Աստված, որ մնացած բոլոր իշխանության ոլորտները իրենց ընթացքը քո խոսքով ուղղորդեն, քո չափանիշներով կառուցեն եւ կարողանան Տեր արդար եւ աստվածավախ իշխանություն գործադրել այս երկրում։ Խնդրում եմ Տեր, որ մենք էլ որպես ժողովուրդ կարողանանք իրար հետ հարաբերվել, մեր ընտանիքների հետ հարաբերվել, մեր աշխատավայրերում լինել այնպիսին, ինչպիսին, որ դու ես մեզ պարտականություններ տվել լինելու, լինել իսկապես քո մասին պատմողներ մեր յուրաքանչյուր գործով։ Խնդրում եմ Տեր, որ եկեղեցիները շարունակեց մեկացնել, իրար համար աղոթող եւ իրար պահող դարձնել։ Շարունակեց մեզ ուժ տալ, որ աղոթող լինենք այս վերահաց վտանգներից մեզ հեռու պահելու քո կամքի համաձայն, մեր երկիրը եւ ողջ մոլորակը։ Խնդրում եմ Տեր, քո կամքը թող լինի բոլոր այս իրավիճակների մեջ։ Թող այս դժվարությունները, այս կապանքները, այս փոթորկալից իրավիճակները եւս մեկ առիթ դառնան վերանայելու մեր ընթացքը յուրաքանչյուրիս։ Թող աշխարհը վերանայի իր ընթացքը Տեր այս ամենի մեջ, որ կարողանանք հստակ հասկանալ, թե որտեղ է մեր իրական ապահովությունը եւ այն բոլոր բաները, որ մենք որպես ապահովության պատրանք մեր համար ապահովություններ ենք կառուցել, թող փլուզվեն այն անկյունակարի վրա, որ դու ես Տեր Հիսուս, եւ կառուցվի իսկապես հավատք, որ միմիայն քո վրա է հիմնված եւ միմիայն քեզ է վստահված։ Խնդրում եմ Տեր Աստված, շարունակիր քո այն ընթացքը, որով դու չարի խարդավանքները բարուն գործակից ես դարձնում եւ թույլ տուր Տեր, որ մենք տեսնենք քո կամքը այս ամենում, վստահենք ել ավելի քեզ եւ քո կամքը դարձնելով մեր իրականությունը, ամբողջովին քո հպատակները լինենք։ Այս ամենը խնդրում եմ մեր Տեր եւ Փրկիչ Հիսուսի անունով։ Ամեն։
Ողջունում եմ ձեզ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառահեղ անունով։ Սիրելիներ, մենք բոլորս գիտենք, որ մենք եւ ամբողջ քրիստոնեական աշխարհը հիմա ապրում է եւ գտնվում է հարության շրջանի մեջ, եւ նաեւ գիտենք, որ հարությունը քրիստոնեական ամբողջ հավատքի համար, եկեղեցու համար, մեր քրիստոնեական ընթացքի եւ ապագայի համար առանցքային, միջուկային եւ կորիզային դեր ունի, եւ նաեւ հարությունը գիտենք, որ շատ լայնածավալ ու լայնաշերտ իրողություն է եւ ընդգրկում է մեր կյանքի բոլոր ոլորտները։ Եվ այս հարության շրջանի մեջ Հովանու ավետարանի 21-րդ գլխի առաջին 14 համարները գալիս են մեզ ներկայացնելու մի հետաքրքրական պատմություն։ Մի շատ գունագեղ պատմություն, մի շատ խոսուն պատմություն, որը կարծես կտավ կամ նույնիսկ շարժական պատկեր է մեր առջև գծում։ Պիտի ընթերցեմ Աստծո խոսքը, նույնիսկ կարող եք ձեր աչքերը փակել եւ մտնել այս պատմության մեջ ու սրա մի մասը դառնալ։ Սրանից հետո Հիսուսը նորից իրեն հայտնեց իր աշակերտներին Տիբերիայի ծովեզրին եւ այսպես նա հայտնեց իրեն։ Միասին էին Սիմոն Պետրոսը, Երկվորյակ անվանված Թովմասը եւ Նաթանայելը, որ Գալիլեայի Կանայից էր, եւ Զեբեդեոսի որդիները, եւ նրա աշակերտներից ուրիշ երկուսը։ Սիմոն Պետրոսը նրանց ասաց. Ես գնում եմ ձուկ որսալու։ Նրանք ասացին նրան. Մենք էլ կգանք քեզ հետ։ Գնացին եւ շուտով նավը մտան, եւ այդ գիշեր նրանք ոչինչ չբռնեցին։ Սակայն երբ առավոտը բացվեց, Հիսուսը ծովեզրին կանգնած էր, բայց աշակերտները չիմացան, թե դա Հիսուսն է։ Իսկ Հիսուսը նրանց ասաց. Երեխեք, ուտելու բան ունեք։ Նրանք պատասխանեցին նրան. Ոչ։ Եվ նա ասաց նրանց. Ուրկանը նավի աջ կողմը գցեք եւ կգտնեք։ Նրանք էլ գցեցին եւ հիմա ձկների բազմությունից չէին կարողանում դուրս քաշել այն։ Այն աշակերտը, որին Հիսուսը սիրում էր, Պետրոսին ասաց. Դա Տերն է։ Իսկ Սիմոն Պետրոսը, երբ լսեց, թե Տերն է, իր ձկնորսական հագուստը վրան փաթաթեց, որովհետև մերկ էր եւ իրեն ծովը նետեց։ Իսկ մյուս աշակերտները նավակով եկան, քանի որ ցամաքից հեռու չէին, միայն 200 կանգունի չափ, ձկներով լի ուրկանը քաշելով։ Երբ ցամաք ելան, այնտեղ ածուխով կրակ տեսան։ Վրան ձուկ դրված եւ հաց։ Հիսուսը նրանց ասաց. Բերեք այդ ձկներից, որ դուք հիմա բռնեցիք։ Սիմոն Պետրոսը ելավ եւ ուրկանը ցամաք քաշեց, մեծ ձկներով լի 153 հատ, ու թեև այդքան շատ կար, ուրկանը չպատրվեց։ Հիսուսը նրանց ասաց. Եկեք, կերեք։ Եվ աշակերտներից ոչ ոք չէր համարձակվում հարցնել, թե դու ով ես, որովհետև գիտեին, որ Տերն է։ Հիսուսն էլ եկավ, հացն առավ ու նրանց տվեց, նույնպես եւ ձուկը։ Սա երրորդ անգամն էր, որ Հիսուսը իր աշակերտներին երևաց մեռելներից հարություն առնելուց հետո։ Ամեն Աստծո խոսքին։ Եվ այս պատմության մեջ, այս խոսուն պատմության մեջ ավետարանիչը առաջին հերթին անդրադառնում է աշակերտներին։ Աշակերտներ, ովքեր Հիսուսի հետ 3 տարի շարունակ քայլել էին։ Աշակերտներ, ովքեր կանչվել էին Հիսուսի կողմից, ովքեր որ իրենց կոչումը ստացել էին Հիսուսից եւ Հիսուսի հետ օր ու գիշեր ապրել էին, քայլել էին, գործել էին, ծառայել էին, Հիսուսի հետ խոսել էին, Հիսուսից լսել էին բազում ուսուցումներ, Հիսուսի հրաշքներն էին տեսել, Աստծո զորությունն էին տեսել Հիսուսի գործերի մեջ։ Եվ այս ամենի մեջ թրջվել էին, այս ամենի մեջ տապակվել էին, այս ամենի մեջ փոշոտվել էին, տառապել էին նաև։ Եվ նաև կանչվել էին հետևելու Հիսուսին եւ իր գործը շարունակելու այն ինչ որ անում էր իրենց ուսուցիչը վարդապետը։ Եվ այստեղ
այս պատմության մեջ որպես գլխավոր դերակատար առաջին հատվածում այս նույն աշակերտներն են։ Հովանեսը, Պետրոսը, Զեբեդեոսի որդիները եւ այլոք։ Այս նույն աշակերտներն են։ Բայց ինչ վիճակի մեջ։ Նրանք կարծես այլևս աշակերտ չեն։ Կարծես մոռացվել է այս մարդկանց կյանքից ու մտքից այն 3 տարիները, որ Հիսուսի հետ անց են կացրել։ Այստեղ նրանք ներկայացված են որպես պարզ ձկնորսներ։ Այս մարդիկ վերադարձել էին Հիսուսի խաչելությունից մի որոշ ժամանակ անց, վերադարձել էին իրենց հին գործին, իրենց հին մասնագիտությանը, ձկնորսությանը։ Եվ ահա կանգնած են ծովեզերքին, նավակներ, ուրկաններ, ծովի ավազ եւ աղիջուր եւ մազից կախված ակնկալություն։ Ձուկ կլինի այսօր, թե ոչ։ Եվ ահա Պետրոսը գիշերվան ընթառաջ ասում է, որ ես գնացի, ես մտնում եմ իմ ձկնորսական նավակը եւ դեպի ծովն եմ գնում ձուկ որսալու։ Եվ մնացած աշակերտները հետևում են նրան։ Եվ գիշերվան ընթառաջ նավակներով խորանում են այս անծայրածիր ու անորոշության ծովի մեջ։ Եվ ամբողջ գիշեր փորձում են ինչ-որ բան բռնել ու ինչ-որ բան որսալ, բայց Աստծո խոսքն ասում է այս պատմության մեջ, որ ոչինչ չեն կարողանում որսալ, ոչինչ չեն կարողանում բռնել եւ հոգնում են, հյուծվում են, հուսահատվում են ու ձեռնունայն սկսում են վերադառնալ առավոտվա կողմ, երբ խավարը լույսից զատվում է, երբ լույսը գալիս է խավարը վերացնելու, այդ ժամին վերադառնում են դեպի ծովեզերք, նավարկում են դեպի ծովի ավազները, դեպի ափ, հյուծված, հոգնած ու հուսալքված կերպով։ Անշուշտ նրանք պիտի ոչինչ չբռնեին, անշուշտ նրանք պիտի ձախողվեին, անշուշտ նրանք պիտի ձեռնունայն մնային նույնիսկ իրենց առաջին մասնագիտության մեջ, որովհետև կարծես թե թողել էին այն, ինչի համար որ կանչված էին։ Եվ ահա ափին մոտենալով սկսեցին նկատել, որ ծովեզերքին ափին կանգնած է ինչ-որ մարդ եւ սկսեցին ինչ-որ ուրվագիծ տեսնել, ինչ-որ մարմին տեսնել։ Մի քիչ էլ մոտենալով տեսան, որ այս մարդու կողքին վառվում է կրակը, ածուխներով լի, եւ այս կրակից ծուխ է բարձրանում եւ միգուցե նաեւ ձկան հոտն է գալիս։ Երբ հասան ափին եւ կարծես այս իրենց նավակները ձկնորսական խրվեցին ափի ավազուտների մեջ, այս մարդը, որ կանգնած էր ծովեզերքին եւ այս վաղ առավոտյան նայում էր դեպի իրենց ու սպասում էր իրենց, հարցրեց. Երեխեք, ուտելու բան ունեք։ Շատ տարօրինակ ձևով է դիմում։ Տղամարդը դիմում է հրեա տղամարդկանց խմբին երեխեք անվանելով եւ հունարեն բառը, որ օգտագործվում է այս երեխեք բառի փոխարեն, օգտագործվում էր սովորաբար կաթնկեր, մանկահասակ երեխաների համար։ Եվ ահա Հիսուսը հարցնում է այս մի խումբ հրեա հասուն տղամարդկանց. մանկահասակ կաթնակեր երեխաներ, ուտելու բան ունեք։ Անշուշտ սա վիրավորական էր առաջին հայացքից։ Բայց նաև ինչ-որ բան պիտի հուշեր ասողի մասին։ Աշակերտները չեն հասկանում այս վիրավորական եւ նաև հայրական խնամքը ներկայացնող դիմելաձևի եւ բառի մեջ աշակերտները չեն հասկանում ով է իրենց դիմողը։ Ասում են ոչ, չունենք։ Եվ այդ պահին Հիսուսը ասում է ձեր ուրկանը ձեր նավից աջ կողմ գցեք եւ կգտնեք ուտելու բանը։ Եվ այդպես էլ լինում է, ուրկանը լի ձկներով հանում են աշակերտները։ Եվ ահա այս ժամանակ է, որ Հովանեսը հասկանում է, որ այս լիության եւ ստեղծելու եւ տալու եւ ամբողջությամբ լցնելու եւ լիարժեքելու Տերը Աստված է եւ սա Հիսուսն է։ Եվ բացականչում է, Պետրոսին ասում է. Տերն է։
Իսկ Պետրոսը այս Տերն է շանթահարող արտահայտությունը լսելով հասկանում է իր մերկությունը եւ մերկ էր, հասկանում է իր թշվառությունը, հասկանում է իր կորսված լինելը, հասկանում է իր իջած եւ անկում ապրած լինելը։ Եվ այս զղջման իրականությունը տեսնելու եւ շփոթմունքի մեջ իր վրա է կապում ձկնորսական հագուստը եւ իրեն մի անգամից ծովն է նետում, փախչելով այս թշվառության վիճակից եւ այս թշվառ վիճակով Տիրոջ առջև ներկայանալուց։ Եվ Հիսուսը ասում է՝ եկեք։ Աշակերտներին ասում է՝ եկեք դեպի ծովեզերք, դուրս եկեք այդ ծովից, դուրս եկեք այդ նավակներից, թողեք ձեր այդ ուրկանները եւ իմ տված ձկները բռնեք, վերցրեք ու եկեք դեպի կրակը։ Եվ ես ձեզ պիտի կերակրեմ։ Եվ ես ձեզ պիտի տաքացնեմ իմ վառած կրակով եւ իմ դրված կերակուրով։ Անշուշտ այս հացը եւ այս ձուկը, որ կրակի վրա դրված էր, մեզ մի անգամից հիշեցնում է նույն Ավետարանի 6-րդ գլուխը, հացի բազմացումը եւ Հիսուսի այն կարևոր ուսուցումը եւ ճշմարտության հռչակումը, որ ինքն է կենաց հացը, եւ սրանք իրար հետ կապ ունեն։ Եվ այստեղ, ահա այստեղ Ավետարանիչը մեզ նորից ներկայացնում է կարծես Հիսուս Քրիստոսի աշակերտների կանչման դրվագը նորից։ Աշակերտները դադարել էին աշակերտ լինել, աշակերտները դարձել էին ձկնորսներ, աշակերտները կորցրել էին իրենց առաքելությունը, կորցրել էին իրենց տեսլականը, իրենց տեսիլքը, ընթացքը, համարձակությունը եւ վերադարձել էին իրենց ձկնորսական մասնագիտությանը, այլ կերպ ասած, որպես աշակերտներ մեռել էին։ Եվ նույն վիճակի մեջ են ձկնորսներ, ուրկաններով ու նավերով։ Եվ այստեղ նորից Հիսուսը այս նույն բանն է անում։ Հարուցյալ Հիսուսը այս անգամ այս նույն աշակերտներին կանչում է դեպի իրեն եւ որպես աշակերտներ հարություն է տալիս։ Հարություն է տալիս այս մարդկանց առաքելությանը, այս մարդկանց տեսիլքին եւ վերականգնում է նրանց որպես աշակերտներ, ել ավելին դարձնելով նրանց առաքյալներ, ովքեր որ պիտի շրջեին աշխարհը։ Հիսուսը հարություն է տալիս աշակերտներին, մեռած աշակերտներին։ Եվ ահա այստեղ կարծես տեղի է ունենում հարության երկրորդ փուլը, Հիսուս Քրիստոսի հարության երկրորդ փուլը որպես արդյունք, մեռած աշակերտները հարություն են առնում։ Այս պատմությունը, այս հատվածը մեր կյանքերում այսօր կարծես թե ներթափանցում է մեր եւ ամբողջ քրիստոնեական եկեղեցու կյանքից ներս ներթափանցում է եւ տարբեր հարցումներ է հարցնում եւ մեր արժեվել է մարտահրավերներ ու հարցականներ դնում արդարացի հարցականներ միգուցե եւ առաջին հերթին ասում է հարցնում է մեզ որպես քրիստոնյաներ որպես հավատացյալ ժողովուրդ որպես անհատ հավատացյալներ մեզ հարցնում է հետեւյալը Միգուցե ես, դու, մենք կորցրել ենք մեր հավատքը, միգուցե մենք վերադարձել ենք մեր ձկնորսությանը, այսինքն մեր նախկին կյանքին, աշխարհին ենք վերադարձել, կորցրել ենք մեր համոզումը Աստծո վրա, կորցրել ենք մեր քրիստոնեական ընթացքը, որը Հիսուսը մեզ տվել էր եւ որին կանչել էր։ Որպես աշակերտներ, միգուցե մենք կորցրել ենք մեր առաքելությունը, միգուցե մեր տեսիլքն ենք կորցրել, միգուցե անպտուղ ենք որպես աշակերտներ, որպես եկեղեցի, որպես Քրիստոսի մարմին, միգուցե մենք նույնպես կորցրել ենք մեր ընթացքը, մոռացել ենք շատ բաներ, կամ այս անպտղության ու այս առաքելության կորստի ընթացքի մեջ ենք, եւ ահա այս պատմությունը գալիս է մեզ ասելու, եթե
որպես անհատ քրիստոնյա, որպես աշակերտ եւ որպես եկեղեցի դեգերում ես անորոշության ծովի մեջ, եթե տարուբերվում ես ու փոթորկվում ես այդ անորոշության խավար ծովի մեջ, եւ եթե հուսահատության նավակի մեջ ես ու չգիտես ինչ անես, եւ եթե ուրկաններդ պարապ են ու դատարկ են եւ ոչինչ չունես բռնած, հիշիր, այս անորոշության եւ խավար ծովի ափին կանգնած է հարուցյալ Հիսուսը ու սպասում է մեզ եւ նայում է մեր կողմը երեսով շրջված է դեպի մեզ ու կանչում է մեզ դեպի իրեն եւ ակնկալում է որ մենք պիտի թիավարենք ու հասնենք իրեն եւ իրեն հասնելով Պետրոսի պես ու մնացած աշակերտների պես պիտի հասկանանք մեր թշվառությունը, պիտի հասկանանք մեր մերկությունը, պիտի հասկանանք մեր անկումները եւ պիտի հռչակենք Հովանեսի պես, որ դու ես Տերը, սա Տերն է եւ այս ճշմարիտ ապաշխարության ու փլվելու ընթացքը մեր տեղի պիտի ունենա հարուցյալ Հիսուսի ոտքերի առաջ եւ այս սրանից հետո է որ Հիսուսը հարուցյալ Հիսուսը պիտի մեզ հարություն տա ինչպես որ աշակերտներին տվեց մեզ պիտի հարություն տա եւ մեզ պիտի վերադարձնի մեր անհատ քրիստոնյայի կոչումը դիրքը առաքելությունը հավատքը մեր ուրկանները պիտի լցնի ու մեր ընթացքը պիտի զորացնի միայն այս պարագայում է, որ հարուցյալ Հիսուսը մեզ հարություն պիտի տա։ Բայց նաև հիշենք, Հիսուսը, հարուցյալ Հիսուսը դեռ սպասում է ծովեզերքին։ Հարուցյալ Հիսուսի կողքին վառված է և վառվում է Սուրբ Հոգու կրակը, զորացնող, ջերմացնող, լցնող, բայց դեռ վառվում է։ Եվ նաև դրված է այդ կրակի վրա Հայր Աստծո ստեղծարար կերակուրը, մեզ անմահություն և հավիտենականություն տվող կերակուրը, բայց դեռ դրված է։ Եվ սա պիտի վերջանա Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստյամբ։ Ամեն Աստծո խոսքին։ Քրիստոսով մեր սիրելի հավատակից քույրեր եւ եղբայրներ, Աստծո կամոք նորից կարող եք չորեքշաբթի 18:00-ին հետևել Փիլիպեցիների նամակից մեր շարունակական սերտողությանը, որ նախապես հղումը տեղադրված կլինի մեր կայքեջում եւ Facebook սոցիալական ցանցի մեր էջում։
Թող Աստված մաղթում ենք, որ Աստծո խոսքը նոր լուսավորում բերի մեր սրտերին, մեր կյանքերից ներս։ Եկեք տերունական Հայր մեր աղոթքով ամփոփենք այսօրվա պաշտամունքը, բայց փափագենք, որ մեր կյանքը ինքնին ամբողջապես պաշտամունք լինի Աստծո փառքին ուղղված։ Զրիկո արքայություն և զորություն և փառք հավիտյանս հավիտենից, ամեն, և թող հիմա հոր Աստծո սերը, որդու Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը և Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր հետ լինի այժմ մինչդեռ հավիտյանս հավիտենից, ամեն։